զրույցում ասել է, որ չի ընդունում մեղադրանքը եւ նաեւ ասում է, որ ապօրինի է հայտարարել հետախուզումը, որովհետեւ ինքը իր ներկայացուցիչ միջոցով ձեզ տեղեկացրել է իր գտնվելու վայրը։ Ուն հետախուզումը դա ոչ միայն անձի գտնվելու վայրը պարզելն է, հետախուզումը ենթադրում են նաեւ հետախուզվողին վարույթն իրականացնող մարմին ներկայացնելը։ Այսինքն միայն վայրը հայտնի լինելը դա չի նշանակում, որ կարող հետախուզում հայտարարվել։ Հետախուզումը հենց քրեադատավարական օրենսդրությամբ սահմանված սահմանումը, նախատեսված սահմանումը հետևյալն է, որ դա անձին հայտնաբերելը եւ վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելն է։ Մոչեթյան, տեղյակ եք, երբ են հանրապետության տարածքը։ Հուլիսին, այս տարի հուլիսին։ Ինչ դեր խանգարում, որ դեռ պաշտոնն ավարման ընթացքում նրան հրավիրեի ԿԿՑ հարցակնեիք իրեն վերագրող արարքի շուրջ եւ գործի վերաբերյալ, երբ որ այդ ժամանակ արդեն Միքայել Հարությունյանն է մեղադրանք առաջադրված ապա։ Ես մի քանի առիթներով ասել եմ, որ հարցակնությունը չի կարող լինել նպատակ։ Հարցակնությունը պետք է ունենա որոշակի արդյունավետություն եւ այսինքն անձը կանչվում է հարցակնության այն դեպքում, երբ նրան ունենք տրվելիք հարցեր եւ որոշակի հանգամանքների շուրջ նա պետք է հարցակնվի։ Այս հանգամանքները, որոնք հիմա են հայտնի դարձել, հայտնի չէին հուլիսին, այն ժամանակ, երբ որ նա դեռևս հանրապետությունում էր եւ նրան հարցակնության կանչել այդ հանգամանքների շուրջ մենք պարզապես չէինք կարող։ Եվ մեղադրանքի հետ կապված կրկին ասեմ, մի քանի առիթներով ես նշել եմ, որ անձին որպես մեղադրյալ ներգրավելու հիմքը ապացույցների բավարար համակցությունն է։ Խնդրում եմ ուշադիր լինել, ոչ ասեկոսերները, ոչ օպերատիվ տվյալները, ոչ ինչ որ այլ տվյալներ, այլ քրեադատավարական օրենսդրությամբ սահմանված հստակ ընթացակարգերով ձեռք բերված ապացույցների բավարար համակցությունն է հիմք տալիս անձին ներգրավել որպես մեղադրյալ։ Եվ կարծում եմ, այսքանից ավել բան ես չեմ կարող ասել։ Պահպանության ավելի հիմնավորում պաշտպանության նախարարության ներգրավվածությունը մարտի 1-ի դեպքերին։ Պաշտպանության նախարարության ներգրավվածությունը բանակի ներգրավվածությունը մարտի 1-ի դեպքերին առավել քան հիմնավոր է, առանց սրա էլ հիմնավոր էր։ Հաստորեն այդ 1000 քամփուշները գրաված են եղել։ Ավելի կոնկրետ ասեմ, որը դա այստեղ փոքր հանցագործության դեպք չէ, սապետական մասշտաբով հանցագործությունը, եւ չի կարծում, որ համդուկունեք կասկած է թե ուզի կոնը դա։ Իհարկե կան կասկածներ, բայց եւ ես դրանց մասին չեմ բարձրաձայնի, քննություն է կատարվում այդ ուղությամբ, արդյունքների դեպքում անպայման կտեղեկացնեմ։ Փոխադրեն, այդ 1000 փամփուշները գրակված են եղել զինվորական բանակի զենքերով, այո։ Ես հիմա չեմ կարող ասել, այդ բոլոր 1000-ն էլ բանակի զենքերն են եղել, թե ոչ, բայց մենք մեր ապացույցները խոսում են այն մասին, որ առնվազն 1000 պարկուճ փոխվել են։ Իրեղեն ապացույց հանդիսացող 1000 պարկուճներ փոխարինվել են ներքին զորքերի սպառազինության մեջ գտնվող հրազեններից կրակված պարկուճներով։ Այո, այդ զենքերը կան։ Ներքին զորքերի զենքերի մասին է խոսքը։ Այո, այդ զենքերը կան։ Այո, իհարկե։ Փոխաչերի հնարավոր է ՀԿՑ-ն իր նախաձեռնության փոխի Մավեր Գրիգորյանի խափանման միջոցը, հաշվի առնելով նրա առողջական վիճակը, որ օր-օրի վատթարանում է։ Կալանք որպես խափանման միջոց ընտրված կալանավորման փոխելու բացառիկ լիազորությունը պատկանում է դատախազ։ Միջնորդության հանդես զգա ձեր նախաձեռնությամբ հատուկ քչական նման մտադրություն այս պահին դեռևս չկա, քանի որ չեն վերացել կալանքի տակ պահելու հիմքերը, այդ իսկ պատճառով նման միջնորդություն, նման նախաձեռնություն ցուցաբերելու մտադրություն այս պահին չունեմ։ Իսկ նաև մարտի 1-ի գործի շրջանակներում նաև հարցակնվի խոսքը Մավեր Գրիգորյանի մասին։ Մի քանի անգամ ասել եմ, չեմ պատասխանելու այն հարցերին, թե ով կարող է հարցակնվել, ով չի կարող հարցակնվել, հարցակնվելու են էլ եմ ասում բոլորը, ովքեր կարող են կապ ունենալ։ Ինչ դատավարական կարգավիճակ ունեն Մհեր Սեթրակյանը եւ Գագիկ Բեկլարյան, իրենց վերաբերյալ քննված։
վիճակ ունեն դատավարական։ Իրենց վերաբերյալ որ գործը նկատի ունեք։ Երբ որ վարկային կազմակերպության եկեք այսպես ասեմ ձեզ, հա։ ԿԾ-ի վարիշում հնչական կոմիտեին քրեական գործը առհասարակ հարուցվում է որևէ փաստի արդի։ Երբ որ մենք ասում ենք, որ քրեական գործը հարուցված է ինչ-որ անձի նկատմամբ, ենթադրվում է, որ այդ անձին պետք է ունենան այդ գործով մեղադրյալի կամ կասկածյալի կարգավիճակ։ Ոչ, կասկածյալ չեն եղել նրանք այդ գործով, պարզապես այդ անձանց որոշակի պատական հանգամանք քննչական կոմիտեն գործի քննության ժամանակ և այդ հիմքով քրեական գործ ուղարկվել էր հատուկ քննչական ծառայություն։ Ես հիմա հստակ չեմ կարող, չէ, միանշանակ կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ նրանք չունեն, հարցաքնվել են ՎԿ-ի կարգավիճակով, այս պահին հստակ չեմ հիշում այդ գործը կրկին հետ ուղարկվել է քննչական կոմիտե, թե ոչ։ Պատկերացրեք, որ մեր վարույթում այս պայդրությամբ 153 քրեական գործ կա հատուկ քննչական ծառայության վարույթում, գրեթե բոլոր գործերը շատ բազմադրվակ, հա, իրենցից որոշակի բարդություն ներկայացնող գործեր են, ես նույնիսկ այս մասնություններով կարող եմ որոշ հանգամանքներ չհիշել, հա։ Դուք ասացիք, որ հասկացներ ունեք, թե ում ցուցումով է գործել Վարդանյանը, խոսքը քիչակ Աղվան Հովսեփյանի մասին այդ ժամանակ վերադարձավ։ Ես չեմ մեկնաբանում, ոչ մի բան չի բացառվում, բայց չեմ մեկնաբանում, անուններ չեմ տալու։ Խաչատրյան հայտնի ձայնագրությունից հետո Յուրի Խաչատրյանի որդին հանդես եկավ հայտարարության պահանջելով ներողություն խնդրել ձեզնից, իրենից, իր հոր վերաբերյալ ասած խոսքերի համար։ Գիտեք ինչ, ուրեմն դուք պատրաստ եք ներողություն խնդրել Խաչատրովից։ Ես Դուք ձեր տանը ինչ-որ զրույցներ եք անում, ինչ-որ մեկը գալիս ականջ է դնում, որ բան եք խոսել, մեր հասցեին ինչ-որ բան եք ասել, խնդրեք, հրապարակային ներողություն խնդրեք։ Գաղտնալսում են, ապորինի գաղտնալսում են, անձնական բնույթի զրույցը, և հրապարակային ներողության կոչեր են անում, թողնում եմ ձեր ընդամենը։ Իսկ չեք պատրաստ ու ներողություն խնդրել։ Իհարկե։ Տնորին ասում էր, որ հանրությանը հայտնի շրջանին գործը մեր վարույթում չի քննվում։ Եվ գաղտնալու ճիշտ, որ ես ինչ-որ կարծիքներ հայտնեմ մի գործ վերաբերել, որից տեղյակ չեմ։ ԱԱՊ-ն ասաց, որ դատավոր Հրաչի մասին չի խոսք, այլ ՀԿՑ քննի Հրաչի մասին է խոսքը, դուք երեք այդ մասին չի կարող։ Ասաց, հանգամանքներ կան, որ այսօր էլ մեզ համար անհասկանալի է, ԱԱՊ-ը ասաց, այդ խոսակցությունը իրականում մոնտաժված է, այնտեղ կան բառակապակցություններ, որոնք այդ ձևով չեն ասվել, այս պահին այսքան ասեմ, հետագայում քննությունը արդեն քննչական կոմիտեն հավանաբար ավելի մանրամասն տան, որը որ դրվել էր համատանցում, չի եղել և դա ապացուցվել է, որքանով որ գիտեմ, հենց մեր վերծանումների դատավոր ես որքանով որ գիտեմ, դատավոր Հրաչ չկա, Հրաչը մուշակ։ Ես նման տեղեկություն չունեմ։ Իսկ խոսքը ՀԿՑ-ի քննի Հրաչի մասին։ Հավանաբար ՀԿՑ գործ կա թե չէ։ Այո։ Եվ ինչ ընթացքներ։ Քննվում է։ Հնարավոր է այն խոշոր որևէ կարգավիճակ չունի Արամ Հարությունյանը նախկին մարզպետ։ Ով կարգավիճակ չունի։ Պատգամավոր։ Ոչ, կարգավիճակ չունի։ Պարոն Խաչատրյան, առանցքային նշանակություն ունի այս ծրագիրը։
փաստերի կերպարման մասով այս նոր բացահայտումը արդյոք սա ստեղության այդ մարտի 1-ի ամբողջ շղթան կարող է բացահայտել, օրինակ փաստավակ խմբի անդամները նման կարծիք ունեն։ Ես լավ ատես, որ հենց այդպես էլ լինելու է։ Իսկ կապի մեջ է իր հետ հոտերի խոսում են բազմաթիվ անդամների ներկայացի միջոցով հատկացում ասել է վնասվելու վայրը, արդյոք հայտնել եք նրան։ Ով է կապի մեջ, ես թե քնչական։ Որքանով ինձ հայտնի է, Վագն Հարությունյանը զանգահարել է քննիչներին եւ հայտնել է, որ կարող է ասել իր գտնվելու վայրը, սակայն Հայաստան գալու մտադրության մասին, Երևան գալու մտադրության մասին չի բարձրացել։ Հետախուզում ենք հայտարարել արդեն իսկ։ Հետախուզումը հայտարարելը մեր իրավասության մեջ է, հետախուզման իրականացումը արդեն ոստիկանության։ Պարոն Խաչատրյան, հերոսազրույցը գաղտնելս էլ ձեր դեմ էր ուղված, թե պետության։ Չմեկնաբանեմ, հա, ես արդեն ասուլիսի ժամանակ ասացի, որ այդ գաղտնելսումը իմ կարծիքով ուղված էր հենց մեր գործունեության դեմ, առույցների գործունեության դեմ, եւ դա ինչ որ միջոց էր իրենց տեսանկյունից մեզ լրացնելու, որպեսզի մենք չկարողանանք ոչ միայն լրացնելու, այլ նաեւ զսպելու, որպեսզի մեր աշխատանքները նույն այդ տրամաբանությամբ շարունակվեն։ Պարոն Խաչատրյան, Մոսկվա մեկնելուց հետո Խաչատուրովին երբևից է հրավիրել եք հարցաքննության, քնչական գործողության կամ որևէ մասնակցել է Մոսկվա մեկնելուց հետո։ Որքանով ինձ հայտնի է, ոչ։ Պարոն Խաչատրյան, ամեն դեպքում այս բացահայտման մասով արդյոք Ռոբերտ Քոչյանին մեղսագրվող առարկների քանակը ավելացել է։ Երբ որ անձին մեղադրալին մեղսագրվող առարկների քանակը ավելանում է, որոշում է կայացվում առաջադրված մեղադրանքը լրացնելու, փոփոխելու մասին, այս պահին նման որոշում կայացված չէ, հենց որոշենք, որ բավարար ապացույցներ կան Քոչայրյանի մեղադրանքը փոփոխելու, լրացնելու, այդ մասին դուք կիմանաք։ Պարոն Խաչատրյան, երբ է բացահայտվելու ավելի են հիմնավոր դառնում արդեն իսկ առաջադրված մեղադրանքների մասով ծառ առնչվում է, թե չէ, որովհետև դուք չեք ուզում անուններ տալ, թե հասկացնել ու են տանում եք։ Եկեք պարզապես տրամաբանենք, հա, Ռոբերտ Քոչարյանը ասում էր, որ բանակը չի կրակել։ Ես ամենայն դեպս այսպես եմ հիշում, որ բանակը ներգրաված չի եղել, հետո երբ որ պարզեցին, որ ներգրավածը եղել, հնչում էին կարծիքներ, որ լավ, ներգրավածը եղել, մնացել է զորանոցում, չի կրակել, հետո մենք հիմնավորեցինք, որ բանակը կրակել է, եւ այս բացահայտումները արդեն խոսում է, որ բանակի պարկուճները, կրակված պարկուճները փաստորեն կեղծվել են, իրական դեպքի հանգամանքները ամբողջությամբ կեղծվել են։ Իրականում շատ այս բացահայտումը շատ նշանակալի բացահայտում եմ ես գնահատում, որովհետև փորձը արվել ամբողջությամբ կոչել իրական հանգամանքները եւ գործի ողնաշարը կոտրել։ Սերյան Օհանյանին դրանք առաջադրվի։ Ես այդ հարցին քիչ առաջ պատասխանեցի, չէ՞, որ չեմ մեկնաբանելու ում, երբ, ինչ մեղադրանք է առաջադրվելու, ով է հարցականնվելու, թողեք Քոչարյանը նախորդին վերջերս ազգային ժողովում հայտարարեց, որ առաջիկայում պետք է հոգեբանորեն պատրաստվել, քանի որ ամուկոտ բացահայտումներ են լինելու հա մարտի 1-ի ամբողջ կատարված իրականությունը իմանալու մասով, սրան էր վերաբերում, թե առաջիկայում նման ամկահարույց բացահայտումներ։ Ես կարող մեկնաբանել վարչապետի խոսքերը, ես այդ պաշտոնատար անձը չեմ, հավանաբար ենթադրում եմ, որ վարչապետը իրեն ենթակա օպերատիվ մարմիններից նաև տեղեկացել է այս բացահայտումների մասին, գուցե նաև այդ նկատում։ Չեմ կարող ասել, ինչ որ նմանատիպ հայտարարության հանդես կգա նոր բացահայտման այդ հետաքրքիր է, ինչ որ նոր անուններ կլինեն։ Եթե նոր բացահայտումներ լինեն, իսկ այդպիսի բացահայտումներ հուսով եմ կլինեն, եւ այդ բացահայտումները մեր ծառայությունը գտնի, որ նպատակահարմար է բարձրաձայնել, այսինքն այդ նպատակահարմարության հարցը որոշվում է գործի շահերից ելնելով, որ դրանք չեն վնասի գործին, կհրապարակային կդարձնենք այդ ամենը, այն ծավալով նորից եմ կրկնում, որը չի վնասի գործին։ Բայց դրա նախաքան
ճգնության ավարտին ձեր կարծիքով ինչքան է մնացել, դեռևս շատ է տևելու, մոտարապես ժամկետներ կարող եք նախանշել։ Ոչ, չեմ կարող ժամկետներ ասել։ Հարցակնելու օրենսդրություն չեք տեսնում Ռոբերտ Քոչյանին, քիչ առաջ հենց ձեր նշած այդ հակասությունների պատճառով, որ ասել է չի կրակել, միջդեռ դուք արդեն իսկ ունեք բավարարություն։ Ռոբերտ Քոչյանը ցուցմունք չի տվել եւ առհասարակ այս գործի շրջանակներում նա հրաժարվում է ցուցմունք տալուց։ Եթե դա նրա իրավունքն է, որով մեկը չի կարող մեղադրանին պարտադրել ցուցմունք տալ։ Տեղեկություն ունեք, ճրագեք դառնալու ոչ, տեղեկ չ։